Անցած տարվա նոյեմբերից Գյումրու համալիր 1 մարզադպրոցի լողավազանում վերանորոգման աշխատանքներ են իրականացվում։ Սպասվում է, որ կար ժամանակում կհաջողվի ավարտին հասցնել բոլոր աշխատանքները, սակայն խանգարեցին եղանակային պայմանները։ Հետևաբար 70%-ով մենք ավարտին ենք հասցրել աշխատանքները, հիմա այս երկրորդն արդեն սպասվում են եղանակի բարձրացում։ Nu, noi սկսենք շարունակենք մեր այս աշխատանքները, ավարտին հասցնենք, ինչքան շուտ ավարտին հասցնենք, այնքան շուտ ջուրը կլցենք։ Գյումրու լողավազանը շահագործման է հանձնվել մոտ 11 տարի առաջ, վերանորոգվել է 2013 թվականին։ Վերանորոգման աշխատանքների վրա ծախսվել է 10 միլիոն դրամ։ Տարիների ընթացքում առաջացել են խնդիրներ, որոնք շուտապույտ լուծման կարիք ունեին։ Ներկապային մարզադպրոցի անձնակազմ է սեփական միջոցներով իրականացնում աշխատանքները, փորձում են պահպանել եղածն ու նոր շունչ հաղորդել լողավազանին։ Ժամանակի ընթացքում սալիկները շարքից դուրս են եկել, արդյունքում վնասվել է լողավազանի հատակն ու պատերը, իսկ սալիկների պոկված հատվածն խցանման պատճառ էին դարձել։ Սա այդ գույնը գնացող անցքն է։ Կաֆելները, այս բողված կաֆելները, դեսա գնում է ֆիլտր, ֆիլտրից ֆիլտրացվում է նորից ջուրը, գալիս է հետ բասեին։ Նու էս բանի ենթարկվել, կորոզիայի ենթարկվել, այ էս մեջը։ Մենք հիմա սա վերանորոգում ենք, տեղադրում ենք այ հենց սա, էս տրապը, Սա մենք իհարկե կփորենք այս կողքերից, իրա մենք ագուրատիկ տեղավորենք այստեղ, որպեսզի կաֆելները, այս տեսակ կաֆելները, կապողված կաֆելները, չգան քնան անցկը, այդ հավաքեն վերենք, այս տեղի հավաքեն վերենք, հետո մենք սա սրավայից կարանք մեր ճերասուզակների օգնությամբ, կարանք հեռացնենք ու մաքուր պահենք արդեն այս տարածքը։ Տնօրինությունն ու մարզչական անձնակազմը հույս ունեն, որ շուտով ավարտին կհասցնեն բոլոր աշխատանքներն ու կվերսկսեն մարզումները։ Նախնականով, եթե նորից եղանակները, անակնկալներ չմատուցեն, հաստատ մինչև ամսվա վերջ մենք աշխատենք։ Արջևում նոր մրցաշրջանն է, մինչ լողավազանում վերանորոգման աշխատանքներ են իրականացվում, մարզադպրոցի սաներն իրենց ֆիզիկական պատրաստվածությունն են պարելավում։ Լողավազանից կկարողանան օգտվել շուտով, վստահեցնում են մարզիչներն ու հույս հայտնում, որ մարզիկները կհասցնեն լավ մարզավիճակ ձեռք բերել առաջիկա ստուգատեսներից առաջ։ Հապետ Հարությունյան, Խանովանիսյան, այսօր։